Բարի ողջույն ձեզ, հարգելի հայրենակիցներ, հարգանքս ձեզ։ Ես այսօր ուզում եմ խոսել տեղական խնդիրներից։ Գիտեք, որ մեր գյուղերում կան ճանապարհներ, որոնք նեղ են եւ լայնացնելու կարիք կա, եւ գտնվում են մարդիկ, ովքեր իրենց բարի կամքն են ցուցաբերում եւ անշահախնդիր ձևով իրենց մի քանի քառակուսի մետրը տրամադրում են, որպեսզի այդ հատվածում ճանապարհները լայնանան։ Եվ գիտեք նաև, որ ես տարիներ շարունակ լուսաբանել եմ այդպիսի մարդկանց, իմ հարգանքն ու շնորհակալությունը փոխանցելով նրանց։ Հիմա մի քանի օրինակներ եւս կան, ովքեր որ այդպիսի գործ են արել։ Իհարկե նրանցից մի քանիսը նկարահանվել է մի քանի տարի առաջ եւ ընդհանրապես հիմա եմ ցուցադրում։ Հիմա խնդրում եմ տեսնենք դա եւ վերադառնանք մի քանի զրույց անելու։ Այս պահին ես գտնվում եմ Ձորագյուղի 8-րդ փողոցում, Սարդարյան Հոմերոսի տան մոտ, որտեղ որ ինքը իր հողակտորից մի հատված էլի տրամադրում է ճանապարհի լայնացման համար։ Ես հիմա ցույց տամ այդ հատվածը։ Խնդրեմ, տեսեք։ Մենք 8-րդ փողոցում ենք։ Ճանապարհը պետք է ասֆալտապատվի այս տարի, ծրագրի մեջ է, եւ պետք է ճանապարհը լայնացվի եւ դա շատ լավ գիտակցել է Սարդարյան Հոմերոսը։ Տեսնում եք, նախքին դիրքը գազի գիծը եղել որպես ցուցիչ, թե ինչքան հատված է լայնանալու։ Դաժե այս մասում ծառը այսպեսի քանդվել է, չգիտենք հետագայում այս պոպոկի ծառը բերք կտա թե չէ, որովհետև երևի վնասել են։ Մետրից ավել լայնանալու է։ Սարդարյան ջան, շնորհակալություն քեզ։ Պարտավոր եմ անելու իմ համայնքի համար, իմ անունի համար եւ համայնքիս հարմարավետ իրավիճակի վերելու։ Ապրես, ու գիտեք ինչն է փաստը, որ դեպքեր եղել է, որ համայնքն է իր վրա վերցրել այս ցանկապատի, այս պարիսպի սարքման, վերակառուցման ծախսերը, բայց այս դեպքում այս ծախսերը ինքն է վերցրել իր վրա, իր պարիսպը ինքը սարքում է եւ նաեւ լայնացնում է։ Էսի ժողովուրդ ջան, դարձել է մեր գյուղի համար արդեն բնավորություն, ով իր ցանկապատը կառուցում է, աշխատում է լայնացնի ճանապարհը, շատ լավ տենդենս է սկսվել, շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր որ այո, գիտակցում են, որ պետք է լայն ճանապարհներ ունենանք եւ գոնե երկու մեքենա կողքի կարողանան հանգիստ անցնել։ Ապրես Սարդարյան ջան, եւս մեկ անգամ Խնդրեմ, պարտավոր են ամեն մեկը, ում հողամասի ցանկապատը, որ խանգարում է ճանապարհի գյուղամիջյան համայնքի համար շատ դուրեկան կլինի, որ բոլորն էլ հետ քաշեն։ Էսա սաղ ժողովուրդ կտեսնեն, դրսում են գտնվում մեր հիմնական ժողովրդի մի մասը, այո։ Մանուկյան ջան, մի խոսք կա, որ ասում է ռուսերենը, հայերենը մենք չենք թարգմանել։ Ասում է «Земля человека делает горбатым, но никак богатым»։ Ես համոզվել եմ դրանում ու այս գործին կապել եմ։ Ուրեմն այս մասին, այս մյուս մասում Ավետիսյան մխիթարն է լայնացնելու, այն մի հատվածը լայնացրել է, այս մի հատվածն էլ կլայնացնի, եկեք այս հատվածից նայենք։ Խնդրեմ, անցած տարի շնորհակալություն Ավետիսյան մխիթարին լայնացրել է այս մասը եւ հիմա պատրաստվում է այս հատվածն էլ անիր։ Մենք ստեղ շատ լայն ճանապարհ ենք ունենալու։ Այս դիրքից իդեպ ասեմ, որ Սարդարյանը լայնացնում էր, ես եկա խնդրեցի, որ ավելի շատ լայնացնի, մոտ 50 սանտից ավել
իմ խնդրանքով է արել, ինչի համար եւս մեկ անգամ շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, մենք տեսանք, որ մարդը քանդեց, վերակառուցեց, ճանապարհը լայնացրեց եւ այս ամենը իր ֆինանսական միջոցներով, սակայն կան մարդիկ, ովքեր չունեն այդ միջոցները եւ չեն կարող այդ ծախսերը իրենց վրա վերցնել։ Հետեւաբար ինչ անել։ Ես այստեղ տեսնում եմ պետության գործուն միջամտության կարևորությունը, որ նրանք պետք է բանակցությունների մեջ մտնեն մեր համաքաղաքացիների հետ, այդ ծախսերը վերցնեն համայնքի վրա, որպեսզի այդ ճանապարհը լայնանա։ Ես սակայն դա չեմ տեսնում այսօրվա իշխանության կողմից, նրանք չեն կատարում, այդ պատասխանատվությունը, այդ հոգատարությունը չեն ցուցաբերում, ինչը ես անթույլատրելի եմ համարում, որովհետև մարդը համաձայնվում է, որ իր այդ հողակտորը տրամադրի ճանապարհի լայնացման համար, մարդիկ կան, ովքեր որ ավտոտնակներ ունեն հենց, որոնք նեղացնում են ճանապարհը, սակայն համաձայն են, որպեսզի քանդվեն այդ մի պատը քանդվի, որպեսզի ճանապարհը լայնանա, սակայն պետք են այստեղ կրկնում եմ համայնքի գործուն միջամտությունը եւ ինչը չեմ տեսնում, ինչը շատ վատ է։ Մենք պետք է մեր հանրային վերահսկողության գործիքակազմը ունենանք ազդելու նման միջադեպերի վրա, որպեսզի կարողանանք ունենալ լայն ճանապարհներ եւ իհարկե կան բազմաթիվ խնդիրներ, որոնց լուծման մասին հետո ես կանդրադառնամ։ Հիմա կարող ենք տեղափոխվել Վերինգետաշեն, մենք ունենք նմանատիպ էլի դեպքեր, երբ մարդիկ համաձայնվել են իրենց հողակտորի հաշվին ճանապարհը լայնացնել, ինչի համար շնորհակալություն ենք հայտնում իրենց։ Ես գտնվում եմ Վերինգետաշենում, այո, բարի գործերի մարդասիրական շղթան հասնում է արդեն Վերինգետաշեն։ Այսօր մենք այստեղ ենք ձեզ մի գեղեցիկ բարի գործ ցույց տալու, ինչպես գիտեք, ես արդեն երկար ժամանակ գտնում եմ այնպիսի մարդկանց, ովքեր իրենց սեփական հողակտորից մի փոքր մաս տրամադրում են հանրային օգտագործման, այսինքն ճանապարհների լայնացման համար։ Հիմա ես արդեն Ձորագյուղից տեղափոխվել եմ Վերինգետաշեն, մեր Մարտունու խոշորացված համայնքի գյուղերից մեկն է, ովքեր որ դրսից են տեսնելու մեզ, Մարտունու ազգաբնակչության, այսպես ասած, բարեկամ, հարազատ կամ դրսում գտնվող որևէ մեկը կլինի։ Հիմա ես ուզում եմ ցույց տալ ձեզ, ես գտնվում եմ Վերինգետաշենի 4-րդ փողոցում, ահա։ Ժորժ ջան, մենք գտնվում ենք Առաքելյան Գառնիկի տան մոտերքում։ Դուք ուրեմն տեսեք, ճանապարհը երբ է եղել ճանապարհը 20 թվականին ասֆալտապատել են, մեր շատ հարգելի Առաքելյան Գառնիկը որոշել է, որ իր պարիսպը հետ տանի, տեղեր կան, որ նույնիսկ 1 մետրից ավել է հետ գնացել, մետր կես նույնիսկ, այո, այս պահը շատ լավ երևում է, նախկինում եղել է, ուրեմն պարիսպը եղել է այս գազի խողովակի հատվածում, ես ես դիրքից, տեսեք մնացորդները պարիսպի երևում են, ես դիրքից նկարեմ, որ ավելի պարզ լինի, ահա։ Առաքելյան ջան, ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ քեզ, որ նման բարի գործ եք արել։ Շնորհակալ եմ, որ ես հենց գործերին ականատես եք լինում, տեսնում եք։ Ընկերներ, ուրեմն մեր Առաքելյան Գառնիկի ցանկապատը նկարում էինք լայնացման հետ կապված, ճանապարհին նկատեցինք, որ ուրեմն մեր Աֆրիկյան Դավիթը նույնպես նույն գործն է արել, ճիշտ է փոքր հատվածով, բայց ես ուզում եմ ձեզ ցույց տամ այդ պահը, խնդրեմ։
Մեր Դավիթը հենց նոր է այս շինարարությունը արել, այս հատվածը ուրեմն շատ ավելի առաջ է եղել, ափսոս չեն կարողացել Դավիթ ջան նկարենք ցույց տանք թե որտեղ է եղել։ Հիմա մեր Դավիթը հետ է տարել այս հատվածը, ասենք որ նաև այս ճանապարհից, ոտքի ճանապարհից օգտվում են նաև հարևան մի քանի տնտեսություն, որ մարդիկ ոտքով գնում գալիս են այս հատվածում, եւ մարդը իր մարդասիրական քայլն է արել եւ լայնացրել է ճանապարհը, այո, այս պահին ուզում եք նաև տեսեք, այս փոքր է, բայց նաև արժանի է, որպեսզի մենք այս մասին խոսենք, ասենք, լավ ջան շատ ապրես, որ առանց որևէ հորդորի դու ինքդ որոշել ես, որ այս գործը անես, շատ ապրես եւ կարծում եմ, որ այս արարքը շատ ուսուցանող կլինի նաև շատ մարդկանց համար ու նրանք արժևորեն այն պահը, որ միշտ պետք է մասնավորը ստորադասես հանրայինին։ Շնորհակալ ենք Դավիթ ջան։ Եթե բան ունես ասելու, ասա։ Իհարկե, իհարկե։ Էսի կարող հետագայում սարքես մի քիչ էսի հետ տաս։ Տես մեր Դավիթը խոստացա, որ ես էլ հետ կտա, շեշտ ցույց տանք, որովհետև այս ճանապարհը որ գնացինք, եկանք, հասկացանք Դավիթ ջան, որ նեղ է իրոք, էլի, ցանկալի կլներ, որ մեր մյուս հարևանները, օրինակ, այս մեր հարգելիները, որ հետագայում որ սարքեն իրենց պարիսպները, ցանկալի կլինի, որ հետ տան։ Շնորհակալ ենք, եղբայր, լավ եղեք։ Ժողովուրդ ջան, նաև վերջում ասեմ, որ ես պատրաստ եմ լսելու ձեր խնդրանքները, ձեր խնդիրների մասին լսել, այն բարձրաձայնել, որպեսզի այն լուծում ստանա, որպեսզի մենք ունենանք գեղեցիկ միջավայր, գեղեցիկ համայնք, որտեղ կա բովանդակություն։ Ես նաև ուզում եմ մի խնդրի շուրջ խոսել ձեր հետ, այս դեպքից հետո ես իհարկե համոզված եմ, որ կլինեն մարդիկ, որ կասեն քիչ է լայնացրել, կարար ավելի շատ լայնացներ, կամ խի պետք է այդքան լայնացներ, այդպիսի զրույցներ անպայման կլինեն, ես կոչ եմ անում նման մարդկանց, որպեսզի չտրվեն էմոցիաներին եւ նման խոսակցություններ չանել, որովհետեւ ժողովուրդ ջան, սա կամովի է, մարդը պարտավոր չի նման բան անելու, այլ սա զուտ ցանկությունից է գալիս եւ մենք պետք է հարգենք այդ բարի կամքը, որ նա դրսևորում է։ Սա շատ կարևոր է, մեկս մեկին չվիրավորենք, մեկս մյուսին չանվանարկենք, անկախ դա քաղաքական պատկանելությունից, որպեսզի այդ ջերմ եւ այդ գեղեցիկ մթնոլորտը մեր համայնքներում ունենանք, որովհետեւ համայնքը փոքր է, բոլորս մեկս մեկին ճանաչում ենք եւ այստեղ հարգանքի գործոնը ես շատ եմ կարևորում։ Շնորհակալ եմ ձեզանից։